Գետային էկո համակարգը վտանգված է, փոքր հեկերի գործունեության դաշտում փոփոխությունները հասունացել են։ Խնդիրն արձանագրել է նաև շրջակա միջավայրի նախարարությունը։ Առաջինահազանգը Եղեգիս գետն էր իր չորացած վտակներով ու ձկնաշխարի վերասմամբ։ Նախարար Ռոմանոս Պետրոսյանը Եղեգիսի կիրճ այցից հետո հայտարարեց. Ոլորտը վերջնականապես կարգավորելու համար կիրառվի ամենախիստ վարչարարությունը։ Գետը ակնհայտ բնապահպանական աղետի եզրին է, գուցե արդեն մասամբ անվերադարձ։ Հանձնարարել եմ ուսումնասիրել, արդյոք Եղեգիս գետի վրա գործող փոքր հեկերի գործունեությունն իրականացվում է շմակ փորձաքննության ենթարկված նախագծային փաստաթղթերի և փորձաքննական եզրակացության պահանջներին համապատասխան, շեղումներ և անհամապատասխանություններ հայտնաբերելու դեպքում տալ իրավական ընթացք ընդհուպ գործունեության կասեցում։ Պայոց Ձորում հոսող Եղեգիս գետի խնդիրները նոր չեն։ Տարիներ շարունակ փոքր հեկերի աշխատանքն ուսումնասիրած բնապահպան Ինգա Զարաֆյանի համոզմամբ գետի վրա գործող երկու տասնյակի հասնող փոքր հեկերն արդեն ոչնչացրել են գետի էկո համակարգը։ Եղեգիս գետի կառուցված հեկերը իրանցից ներկայացնում են կասկադ։ Ջուրը դուրս է գալիս մի հեկից և մտնում է մի ուրիշ հեկի խողովակաշար։ Մոտավորապես 17 կամ 18, եթե հաշվի առնելով, որ նոր փոքր հեկեր են կառուցվում, փոքր հեկ է կառուցված։ Արդյունքում Եղեգիս գետի 50%-ից ավել իր երկարությանով զբաղված է խողովակաշարերով։ Եղեգիս գետն աղետալի վիճակի հասցրած փոքր հեկերի սեփականատերերը պատահական մարդիկ չեն։ Թվարկենք մի քանիսը պետրեգիստրի տվյալներով։ Եղեգնաձոր ու Եղեգնաձոր 1 փոքր հեկերի շահագործող Մինամայա անկերության բաժնամասերը Գրիգոր Արաքելյանի հետ 50-50% կիսում է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբորորդին Նարեկ Սարգսյանը, սակայն 2019 թվականին իրենց բաժնամասերն օտարել են Վաչիկ Քոքոբելյանին, նախկին պատգամավոր Խաչատուր Քոքոբելյանի եղբորը։ Եղեգիս հեկը շահագործում է Էլեգիս հեկ ՍՊ-ն, որի բաժնամասերի 50%-ը Վայոց Ձորի մի առաջնորդ Տեր Աբราհամ եպիսկոպոս Մկրտչյանի եղբորն է պատկանում Մայիս Մկրտչյանին։ Նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի որդիները նույնպես Եղեգիսի վրա գործող փոքր հեկերի շահագործողներից են։ Խոստումնալից Սուրբ Աղբյուր անունով ընկերությունը, որը պատկանում է Աղվան Հովսեփյանի որդուն Նարեկ Հովսեփյանին, շահագործում է Սուրբ Աղբյուր փոքր հեկը, իսկ մյուս որդուն Միսակ Հովսեփյանին է պատկանում Վարդահովիտ փոքր հեկը։ Կողթանիկ փոքր հեկը նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի խնամու Հրանտ Սուվարյանի որդունն է, իսկ Սուվարյանը նախկինում Կենտրոնական բանկի ֆինանսական վերահսկողության վարչության պետն է եղել։ Միայն Եղեգիսի վրա մոտ 20 փոքր հեկերի սեփականատերերը հիմնականում նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ ու նրանց մերձավորներն են։ Եղեգիսով սակայն խնդիրները չեն ավարտվում։ 2018 թվականին վարչապետ Նիկոլ Փաշնյանի որոշմամբ ստեղծվեց աշխատանքային խումբ, որն ուսումնասիրեց երկրում գործող 184 փոքր հեկերը։ Գլխավոր դատախազությունում քրեական գործ հարուցվեց եւ ուղարկվեց քնչական կոմիտեի վարույթ։ Նախաքննությունը պարզել է, որ Հայաստանում շահագործվող 184 փոքր հեկերից 143-ը տարիներ շարունակ շահագործվել են ակնառու խախտումներով։ Փորձակնության է ենթարկվել Արփագետի Եղեգիս վտակի վրա կառուցված 17 փոքր հեկեր, որոնցից գրեթե բոլորում հայտնաբերվել են բնապահպանական օրենսդրության խախտումներ, մի մասում տեղադրված չի եղել ուլտրաձայնային ջրաչափական սարքավորումներ, մի մասում բացակայել են կամ պատշաճ կարգով կառուցված չեն եղել ձկնանցարանները, մի խոսքով հայտնաբերվել են մի շարք բնապահպանական օրենսդրության խախտումներ։ Գործը կարճվել է հանցակազմի բացակայության պատճառով, բայց մեղավորները ենթարկվել են վարչական պատասխանատվության։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինն 72 փոքր հեկերում ուսումնասիրություն է անցկացրել, խախտումները համատարած նույնն են։ Հիմնականում փոքր հեկերի մոտ պահպանված չի լինում ամենաառաջնայինը էկոլոգիական թողքը գետերի։ Թերություններից կարող եմ նշել փոքր հեկերի կողմից ձկնանցարանների և ձկնապաշտպան կառույցների բացակայությունը։ Էկելուր տեղակատվական ՀԿ-ի նախագահն էլ վստահեցնում է ոչ միայն Եղեգիսը, այլ Գեղարոտը, Ազատը, Զառիթափը, Արտավանը, Մարծը, մոտ 15 գետ գերծանաբեռնված է փոքր հեկերով։ Բնապահպանին անհանգստացնում է փաստը, որ փոքր հեկերը սկսել են կառուցել սարերից իջնող աղբյուրների վրա, երբ ջուրը դեռ գետի հուն անգամ չի հասել, քանի որ Զառիթափ հատվածներում ջրի ճնշումն ավելի բարձր է, հետևաբար ստացվող էներգիան ու աշխատած գումարն ավելի շատ։ Զարաֆյանը նույնիսկ անիմաստ է համարում կանաչ էկոնոմիկայի մասին խոսելը, հաշվի առնելով, որ խախտվում է նույնիսկ Սևանալիճի մասին օրենքը։ Սևանա լիճ թափվող գետերի վրա կոնկրետ կառուցված է մի քանի հեկ, այն էլ ինչ հեկեր, մեծ, շատ ուժեղ ազդեցություն ունեցող, Արգիչի փոքր հեկը, Վարդենիսում, Մարտունիում և այլն և այլը, որոնք ուղղակի Սևանա մասին օրենքի հակասում են այդ օրենքին։
Սևանի մասին օրենքի համաձայն փոքր հեկերը շահագործող ընկերությունները լճի ջրահավաքավազանում կենդանական ռեսուրսների վերականգնման եւ ջրային ռեժիմի պահպանման միջոցառումներ պետք է իրականացնեն։ Ինչն էս բնապահպանի չի արվում։ Բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմինն էլ Սևանալճի օրենքի խախտման հետ կապված պարզաբանում է։ Այն հեկերը, որ ներկայումս գործում են, իրենց գործնեությունը սկսել են մինչև Սևանալճի մասին օրենքի ընդունումը, ինչպես նաև ես կարող եմ նաև ավելացնել, ջրային օրենսգրքի ընդունումը, այսինքն հետադարձ ուժ տալ օրենքին այս պարագայում տեսչական մարմինը իրավասու չէ։ Էկոհամակարգին լուրջ վնասներ հասցրած փոքր հեկերի գերակշիռ մասը կառուցվել է վերջին տասնամյակում, քանի որ մինչև 1999 թվականը Հայաստանում դրանց քանակը 2 տասնյակից չէր անցնում։ 1999-ից մինչև 2008 թվականը տրվել է 50 հեկի թույլտվություն։ Արդեն 2008 թվականից հետո կառուցվել է մոտ 130 փոքր հեկ։ Ավելին, 2009 թվականից կառավարության տարբեր որոշումներով էականորեն սահմանափակվել էր փոքր հեկերում տեսչական ստուգումների իրականացումը։ Այս տարի փոքր հեկերը շահագործելու լիցենզիայի համար նոր կարգ սահմանվեց, ըստ որի կարմիր գրքում գրանցված կամ տարածքային բնորոշ էնդեմիկ ձկնատեսակների ձվադրավայրեր հանդիսացող կամ դերիվացիոն խողովակներով 40% եւ ավել ծանրաբեռնված գետերի ցանկը սահմանվեց, դրանց վրա փոքր հեկերի կառուցումը արգելվեց։ Բնապահպանության նախարարությունը նոր իրավական կարգավորումների փաթեթ է մշակում, քանի որ իրենց ուսումնասիրություններն էլ փոքր հեկերում համատարած խախտումներ են արձանագրել։ Ավելի կխստացվեն առաջինը խախտումների դեպքում դուժերը, դուգանքները, նույնիսկ հնարավոր են ավելի խիստ ոչ թե դուգանքներ, այլ նույնիսկ ընդհուպ մինչև կասեցում, աշխատանքային գործունեության կասեցում։ Հեկերը Հայաստանի տնտեսության ու էներգետիկ համակարգի համար կարևոր օղակ են։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության տվյալով Հայաստանում արտադրվող էլեկտրաէներգիայի 33-ից 35% ապահովում են հեկերը, որից 20% խոշորները, 15% փոքրերը, բայց պարզվում է վնասներն էլ քիչ չեն։ Օրինակ, Յարդաղան փոքր հեկը շրջակա միջավայրին 22.5 միլիոն դրամի վնաս է հասցրել։ Զորագյուղ 3 փոքր հեկի շահագործման համար ընկերությունը կեղծ ջր օգտագործման թույլտվություն է ներկայացրել եւ այդ ցանկը շարունակական է։ Մենք լավ գիտակցում ենք տնտեսական շահերը, բայց մեր համար առաջնայինը դա շրջակա միջավայրն է։ 2021 թվականի հուլիսի դրությամբ Հայաստանում 188 փոքր հեկ է շահագործվում, սակայն թիվը կարող է ավելանալ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի տվյալով 24 փոքր հեկ տարբեր տարիների կառուցման լիցենզիա է ստացել, դրանց 3-ը կրկին Եղեգիս գետի վրա է։ Անի Օհանյան, Դավիթ Մաչկալյան, Աշոտ Խաչատրյան, Կիրակնորյալ ուրեր։